Ինչ անեմ։ Շնորհակալություն, դուք եք իմ արտաքին տեսքի մասին մտածում։ Տիկին Կրչյան երեք Նիկոլ Փաշինյանը խոսեց 3+3 ձևաչափի ըստեյության դեմ չեն, կարծես թե մասնակցության դրական ազդակներ կան, մասնակցության պատրաստակամություն կա։ Ինչքանով է Հայաստանը այս դեպքում այդպես ծանրակշիռ ներկայանալու եւ ինչքանով են Հայաստանի ստացած դրական ազդակները դրական։ Երեք Նիկոլ Փաշինյանի արած որևէ հայտարարություն չուներ քաղաքական, իրավական կամ դիվանագիտական հենք կամ առավելություն կամ որևէ հաղորդագրություն Հայաստանի Հանրապետության կողմից ուղղված ոչ ներքին, ոչ էլ արտաքին լսարանին։ Այդ անձնավորությունը բացի այն, որ հերթական ստերի ու կեղծիքի մեջ, այսինքն ինքն է ասել, բոլորը լսել են, հարցազրույցում տեսել են, որ ասել է բանավոր պայմանավորվածություններ ունենք, ասում էր, որ դա հաջողություն է, որովհետև մշտապես Հայաստանի Հանրապետությունը Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարների կամ համանախագահների միջոցով է շփում ապահովել ադրբեջանական կողմի հետ, իսկ հիմա ինքը ունի եւ օպերատիվ կապ, եւ բանավոր պայմանավորվածություններ, եւ նշումներ է անում իր նոթատետրում Ալիևի հետ խոսակցությունից, որը ըստ էության իր կարծիքով դրական ազդակներ էր։ Հետո երեք ուղղակի այդ մարդը հերքեց բոլոր հնարավոր ձևերով այդ հանգամանքը։ Իմ հարցին առայն, որ նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը, որը դու ստորագրել ես, խոսում է ուղղակի նրա մասին, որ Հայաստանի Հանրապետության վրա դրվում է պարտավորություն ապահովելու Ադրբեջանի եւ Նախիջևանի անխոչնդոտ կապը եւ այդ կապի ապահովումը որևէ կերպ հայկական անվտանգային համակարգերի եւ անվտանգային պետական մարմինների հսկողության ներքո չէ, այլ երրորդ պետության անվտանգային մարմնի կողմից է վերահսկվելու։ Հարցնում եմ, սա ինչ է, լավ, միջանցք չէ, ասեք սա ինչ է, ինչպես կարող է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում վերահսկողական ճանապարհ լինել մեկ այլ պետության անվտանգային ծառայության կողմից։ Այս անձնավորությունը էլի չգիտես ինչերից է խոսում։ Հետևաբար ցանկացած ֆորմատ, դա կլինի 3+3, կլինեն նույնիսկ Մինսկի խմբի համանախագահներ։ Ես համարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը այնտեղ ներկայացուցիչ չունի։ Այնտեղ կան Հայաստանի Հանրապետության բարեկամներ, դաշնակիցներ դրսից եւ կան Հայաստանի Հանրապետության թշնամիներ։ Որևէ կերպ հնարավոր համարել հանգամանքը առայն, որ Հայաստանի Հանրապետության շահը այլևս բանակցություններով, բանակի հզորացմամբ որևէ կերպ կարող է Նիկոլ Փաշինյանի օրոք կարգավորվել, ես դա պարզապես բացառում եմ։ Այսինքն մեր շահը Հայաստանի դեմքով մեր շահը ներկայացնող որևէ կերպ չի լինելու։ Իհարկե չկա, մենք միասին ենք կարծում եմ դիտել Սոչիի հանդիպումը։ Այնտեղ վերջում պաշտոնական հաղորդագրությունների ժամանակ ես որևէ կերպ չնկատեցի, որ խոսվի այն մասին, թե վարձկանների կողմից ագրեսիա է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ, ել չեմ խոսում ագրեսիան, որը տեղի ունեցավ Արցախի ժողովրդի նկատմամբ, ես որևէ կերպ չեմ նկատել Արցախի ինքնիշխանության, Արցախի ժողովրդի կյանքի իրավունքի ապահովման հետ կապված շեշտադրումները, սա ակնհայտորեն նշանակում է, որ Արցախի էջը փակել են, հիմա այլ խնդիր ունենք, հիմա խնդիր ունենք հայ հանրությանը ապացուցելու, Նիկոլը ունի հայ հանրությանը խնդիր ապացուցելու, որ Հայաստանի Հանրապետության շուրջ անվտանգային համակարգ պարտադիր չէ որ լինի, որ նորմալ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է առևանգվել, ոչ թե գերեվարվել, առևանգվել։ Նիկոլը դրանք ասի, որ ինքը գերի է, հետո կսկսի իր փոքրիկ այստեղ խմբակի միջոցով փոքրիկ համոզել հայ հանրությանը, որ գիտեք ինչ, նորմալ է, որ մենք գերու հետևից չենք գնալու, նորմալ է, որ ինչ է, մի տարի է անցել, շատ շուտ ենք ակնկալում ենք իրենց հետ վերադարձ։ Այսինքն այս մարդիկ մի օր կարող են կերտել այդ նույն փաստական հանգամանքներից հերոսներ, հետո այդ նույն փաստական հանգամանքները վերածել ուղղակի հանցակցության, այդ մարդկանց անվանել հանցագործներ, իրենց վրայից գցելով օրինակ գերիներին տուն վերադարձնելու պարտականությունը։ Այդպես էլ իրենց վրայից գցում են Հայաստանի անվտանգային համակարգը ապահովելու պարտականությունը։ Տեսեք, դուք ասում եք արձանագրում եք, ցուր հարցադրումներ եք անում, այսինքն Փաշինյան ազգանունն անգամ չեք օգտագործում։ Այնուամենայնիվ, ինչքան էլ падգամավորները ցուր հարցադրումներ անեն, Նիկոլ Փաշինյանը իրարամերժ պատասխաններ հնչեցնի, դուք հանրությանը ներկայացնեք, որ հերթական անգամ Նիկոլ Փաշինյանը փոխում է իր խոսքերը եւ այլն։ Սա ինչպես է կանխելու հետագա զարգացումները, գիտեք, խոսում են մասին, որ հնարավոր է նոր փաստաթուղթ ստորագրվի, Նիկոլ Փաշինյանն ինքն էլ է խոսել, այսինքն նման գործելակերպով ընդդիմությունը ինչ կարող է կանխել։ Հանրությանը դուք արդեն իսկ բազմիցս ներկայացրել եք, որ Նիկոլ Փաշինյանը կատարում է իրարամերժ հայտարարություններ, պետական շահին դեմ գործողություններ, բայց մենք տեսանք, թե օրինակ խորհրդարանական ընտրություններին ինչ եղավ։
Այո, տեսանք խորհրդարանական ընտրություններին ինչ եղավ, մի փաստի ուժով, որովհետև այն ողջ պետական ապարատը, որը բռնազավթված է, հիմա ուղղակի հպատակեցված է Նիկոլին, որը բացառում է որևէ հնարավոր իրավական գործընթաց ու գործիք, որը հնարավորություն մեզ կտա գործելու։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում այս պահին ներկայացված ընդդիմության որևէ իրավական գործիք, որը օգտագործվել է, դա կլինի քննարկումների ձևով, դա կլինի հայտարարությունների ձևով։ Ընդդիմադիր երկու խմբակցությունները արդեն երկու հայտարարություն ունեն մերժված իշխանության կողմից, որտեղ պարզապես ասվում է, որ այն ամենը, ինչ որ ամրագրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, այն, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության փոփոխությունը բացառապես իրավական եւ օրինական հենքով պիտի լինի, այսինքն սահմանադրական դատարան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, եւ հայտարարության մեջ գրված է, որ կառավարությունը ընդունելով այս փաստը, որը այլևս սահմանադրական դրույթ է, ընդհանրապես զերծ է մնում այն գործողությունների կատարումից, որոնք կարող են փաստացիորեն վտանգի տակ դնել այս դե յուրե վավերականացման գործընթացը։ Ինչ է անում հիմա Նիկոլը, հասկանալով, որ այս դե յուրե գործընթացներում ինքը լեգիտիմություն չունի եւ որևէ կերպ ինքը չի կարող համոզել մեր տարածքային ամբողջականության փոփոխության հիմքերը, ադրբեջանցիներին ասում է, դե եկեք դե ֆակտո նստեք ստեղ, եկեք դե ֆակտո սա վերցրեք, նա վերցրեք, հետո էլ ինչ փոփոխությունների մասին է խոսքը, հո մենք կկանգնի մեզ կհայտարարի, հո 30%-ի համար պատերազմ չենք անելու, հո այն սարերի համար, որտեղ միշտ ձյունա զինվոր չենք կանգնացնելու ու պատերազմ անենք։ Ձեր մաս որևէ քարտեզ չկար, որ օրինակ կապան ճակատեն կամ Ճանապարհը, Գորիս որտան ճանապարհը հայկական է։ Պատկերացնում եք 2.5-3 ամիս է բոլոր մասնագիտական հարթակները խոսում են նրա մասին, որ քարտեզը իրավական հենք ու հիմնավորում երբևէ չի կարող հանդիսանալ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև չի եղել երկկողմանի համաձայնություն սահմանագծման, սահմանազատման եւ սահմանների փոխճանաչման հետ կապված, այս մարդիկ էլ ինչ-որ քարտեզներից են խոսում։ Կամ բազմաթիվ են օրինակները, նույնը կառավարության նիստին ադրբեջանական անուններ հնչեցնելը ինչ է։ Այս մարդիկ, երբ որ մենք խոսում ենք տարածքային ամբողջականության խախտման մասին, երբ որ իրենք օգտագործում են ոչ թե տարածքային ամբողջականության խախտման եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ ագրեսիա ձևակերպում, այլ ասում են, որ չճշտված սահմաններում սահմանային միջադեպ է։ Սա ինչ է, եթե ոչ Հայաստանի Հանրապետության շահի ուրացում։ Երեք մեզ համոզում են, որ լավ է, որ ադրբեջանական մաքսակետեր են դրել։ Մտել մեր ոչ միջանցքային տրամաբանության մեջ։ Իսկ այսինքն այդ մարդիկ Հայաստանի Հանրապետության միջպետական ճանապարհի զավթումը ներկայացնում են որպես սահմանագծման արդեն փաստացի գործընթաց եւ փաստացի գործընթաց իրենք ինչ են անում փաստացի մեզ կանգնեցնում են այն պայմանների առաջ որտեղ խոսելու եւ գործողություններ կատարելու հնարավորությունը զրոյականանում է որտեղ ինքը մի կողմից հրաման է տալիս չկրակել հետո սկսում է քննարկել թե ոնց են գերի ընկնում եւ տարածքներ հանձնվում ու բոլորին մշտապես վախեցնելով այս քրեական գործը կհարուցվի այն քրեական գործ ամեն անգամ ցանկացած իրավիճակում երբ որ բարձրացվում է հարց հարազատի կողմից բարձրացվում է հարց ընդդիմության կողմից մասնագետների կողմից հնչում է պատասխան դրան հետ կապված կան հարյուրավոր քրեական գործեր ամեն ինչ կպարզի կարևորը եթե դու այդ քրեական գործով չես անցնում այդ քրեական գործը արդեն լրիվությունից օբյեկտիվությունից եւ բազմակողմանիությունից զրկված է Տիկին Կրչյան վերադառնալով 3+3-ին ես ճիշտ հասկացա որ մենք այդ 3+3-ում նույնիսկ կես չենք 0 ենք Մենք ներկայացուցիչ չունենք որևէ ֆորմատում։ Ուզում եք 3+3 լինի, ուզում եք վաղը Մինսկի խմբի համանախագահների հետ հանդիպում լինի, ուզում եք Սոչիում հանդիպում լինի, նույնն էլ Բրյուսելում առաջիկա հանդիպումը։ Դուք համարում եք, որ մենք այնտեղ ներկայացուցիչություն ունենք։ ՄԱԿ-ի ամբիոնից մի քանի ամիս առաջ կար հնարավորություն խոսելու նրա մասին, որ Արցախի ժողովրդի եւ հայ ժողովրդի նկատմամբ իրականացվել են բազմաթիվ պատերազմական հանցագործություններ Եվ այդ պատերազմական հանցագործությունների հենքը տվել է ոչ միայն մեր մամուլը կամ մեր զինվորական ստորաբաժանումների կողմից ապացուցողական բազան, այլ տվել էր անգամ միջազգային մամուլը, տվել էին մեր գործընկերների եւ դաշնակից երկրների անվտանգային ծառայությունները։ Պետք էր ուղղակի այդ ամեն ինչը մեծ ցանկություն ունենալու դեպքում հավաքել եւ ներկայացնել ՄԱԳ-ի երկրներին չսարքենք, այսինքն նոր գլխացավանք չունենանք, չգնանք, չմասնակցենք, որն է։ Մեր գլխացավանքը 3+3-ը չէ, մեր գլխացավանքը Նիկոլն է հասկանում եք, երբ որ դրանից ազատվենք, մնացած բոլոր ձևաչափերում ունենանք Հայաստանի ներկայացուցիչ, այդտեղ կարող ենք ձեր ասած բովանդակային քննարկումները իրականացնել։ Որևէ նոր բան, արդյունավետ բան Որևէ արդյունավետ բան Նիկոլ Փաշինյանի օրոք, մարդու օրոք, ով որ մի օր գերուն հերոսացնում է, մյուս օր ասում է, որ այս մարդը հանցագործ է, մի օր ասում է, որ ես չկրակելու հրաման չեմ տվել, հաջորդ օրը ասում է, որ Հայաստանի Հանրապետությունում բանավոր պայմանավորվածությունները Ադրբեջանի հետ որևէ կերպ չի կարող ձեռք բերվել դա դավաճանություն, այսինքն այս մարդու հետ Այս պահին ստացվում է ձեր ասածով, որ
ցանկացած ֆորմատով քննարկումները անիմաստ են դառնում, եթե ղեկավարը Նիկոլ Եթե Փաշինյանը քննարկումը ոչ թե անիմաստն, այլ եթե քննարկումները իրականացնում է Նիկոլ Բայց Փաշինյանը։ փաստը մնում է փաստ, որ այս պահին երկրի ղեկավարը Նիկոլ Փաշինյանն է եւ այնուամենայնիվ բոլոր տեսակետ ֆորմատներում նա է ներկայացնելու երկիրը, քանի որ ամեն դեպքում ընդդիմությունը ինչ որ բան չի կարող ասել անել։ Չմասնակցի այդ ինչ է առաջարկում, որն է ելքը։ Ընդդիմության մասով ես այդ հարցի համար շնորհակալ եմ, որովհետև այն ֆեյքային իրականությունը, որ անդադ փորձում են ստեղծել, միտված է անընդհատ պետական անվտանգային պատասխանատվության բեռը դնել ընդդիմության վրա։ Այսինքն, ինչ հարցից խոսում ենք, անվտանգային հարցից խոսում ենք, մեր քաղաքացիների առևանգումից ու խոշտանգումից խոսում ենք, ասում են ընդդիմությունը ինչ է անում։ Հարգելի հայրենակիցներ, դուք երկրագնդի վրա չեք գտնի մի պետություն, որը ունի անվտանգային խնդիրներ, եւ այդ անվտանգային խնդիրների լուծումը տեսնում են ընդդիմության կամ արտախորհրդարանական ուժերի կամ Հայաստանի ցանկացած երկրի քաղաքացիների համախմբման մեջ։ Այդ խնդրի լուծումը դրված է բացառապես իշխանության վրա։ Եթե մենք ելնում ենք այն ելակետից, որ արդեն իշխանությունը գոյություն չունի որպես այդ երաշխիքների պարտավորությունների կատարման սուբյեկտ, այդ դեպքում այդ հետևողականությունը պիտի պահպանենք, հիմք ընդունելով մեր մնացած բոլորի քաղաքական ընդդիմության, հասարակության միասնականությունը, ելնելով այս ելակետից, որ այս անձնավորությունը այլևս Հայաստանի Հանրապետությունը չի ներկայացնում, որևէ ակնկալիք մենք սրանից չունենք, որևէ կերպ սրա հետ քննարկումները չեն կարող արդյունավետ լինել, որտեղ մեր հասարակությունում կա կոնսենսուս, որ այս անձնավորությունը չի կարող խոսել Հայաստանի Հանրապետության շահից։ Բայց նա ստացել է 600,000-ից ավել ձայներ, այնուամենայնիվ եթե փաստերին ենք նայում, Հայաստանի ես ուզում եմ ոչ, հակասություններ չեն լինում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը ընտրելու իրավունք ունի 2,500,000-ից ավել քաղաքացի։ Դրանից 1,900,000-ը Նիկոլին լսել ու տեսնել անգամ չի ուզեցել։ Դա 24%-ից էլ քիչ է, ինչ վերաբերում է մանդատի։ Ես չեմ համարում, որ հունիսի 20-ին անցկացված ընտրությունները դրանք լեգիտիմ ընտրություններ են, որովհետև եթե ձեր կարծիքով ՔՊ շտաբերում ոստիկանական ուժեր կենտրոնացնել, որ հանկարծ որևէ մեկը չկարողանա ներս մտնել, տեսնել, թե այնտեղ ինչով են զբաղվում։ Ձեր կարծիքով ոստիկանները տարածքային, երբ որ շրջում են ցուցակներով եւ հորդորում քվեարկել ՔՊ-ի օկտին, եթե ձեր կարծիքով մարզպետարաններում դրանից 1-2 ամիս առաջ բացվում են օգնության ֆոնդեր, օժանդակության ֆոնդեր, դա նորմալ է, եթե ձեր կարծիքով այդ մարզպետների եւ նախարարների падավատներով մարդկանց ընտրատեղամաս արձանագրված փաստեր են դրանք, ընտրատեղամաս տաներ ու բերել միջազգային հանրություն, այսինքն որևէ ձևաչափում, եթե որևէ փաստաթուղթ ստորագրվի եւ դրա տակ լինի Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը, որևէ մեկ այդ մասին չի ասել։ Դա համարվելու է վավեր ստորագրություն եւ մենք ամբողջ ազգով ենք դրա պատասխանը տալու։ Ես ձեզ եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունը խորհրդարանական պետություն է, Հայաստանի Հանրապետության սահմանադրության հիմքերով ամրագրված կառավարության եւ մասնավորապես վարչապետի ստորագրությունը դրանք գործադիր ղեկավարման իրականացման փաստաթղթերի տակ կարող են միայն դրվել եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան պետության հետ կապված որոշումները, դրանց կայացումն ու վավերականությունը չեն անցնում վարչապետի սենյակում։ Այսինքն դրանք կարելի է հետ բերել նկատի ունեք ցանկացած որոշում։ Նկատի ունեմ, որ դրանք պիտի անցնեն Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանով, դրանք պիտի անցնեն Հայաստանի Հանրապետության ազգային ժողով եւ ոչ Նիկոլ Փաշինյանի ցանկությամբ կամ Ալիևի հետ բանավոր պայմանավորվածություններով։ Ձեզ համար հասկանալի օրինակ այդ ձևաչափը ինչով է տարբերվելու իր գործառույթներով, ՀՀԿ Միսկի խմբի գործառույթներից, այսինքն կրկնություն է ստեյության լինելու, թե ես մեկը զբաղվելու է զուտ տարածաշրջանային նաև կոնտեքստում հարցերով կամ տնտեսական, չգիտեմ, այսինքն հասկանալի է ընդհանրապես։ Ես գտնում եմ հարցնել, արդյոք այդ ձևաչափը չի կարող վնասել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին։ Գուցե օրինակ այդ հարցը այլևս ակտուալ չլինի, գուցե տեղափոխեն այդ հարթակում քննարկեն, դա վտանգավոր է Հայաստանի համար։ Ես այն հայտարարությունները, որոնք հնչել են 3+3 ֆորմատի ձևավորման մասին, բազմաթիվ կողմեր, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնության կողմից հնչել է հստակ հանգամանք, որ այդ 3+3 ֆորմատի քննարկումը չի կարող իր մեջ ենթադրել այնպիսի ձևաչափ, որը արդեն կարգավորված է եւ այնպիսի ձևաչափ, որը արդեն գործում է։ Այլ հարց է, որ ես վստահություն չունեմ Հայաստանի Հանրապետության նորից եմ կրկնում, չներկայացուցիչի վրա, ով ուղղակիորեն կարող է մի կողմ դնել Միսկի խմբի համանախագահների ֆորմատը, որը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ժողովրդի համար ունի կենսական նշանակություն, մասնավորապես ամրագրված հիմնական կարգավորման 3 սկզբունքները,
որոնցից մեկը մեզ համար շատ կենսական նշանակություն ունի, ազգերի ինքնորոշման սկզբունքն է, եւ ես կարծում եմ, որ որևէ կերպ սրանից հետ նահանջ համարել չի կարելի, որովհետեւ մի օր էլ կարող է Նիկոլ Փաշինյանը ուղակի գալ ու ասել, որ ինձ համար այլևս ֆորմատը ոչ Մինսկի խմբի համանախագահներն են, ոչ 3+3-ը, այլ պարզապես Ալիևի հետ վերելակում ունեցած պայմանավորվածությունները։ Խնդրում եմ փաստաբաններին հարցնել, որովհետեւ իրականում փուլը չգիտեմ, բայց կալանքի տակ է։ Լավ։